Երբ ԿՊԱ-ականները ամեն անգամ Նիկոլին դիմում են մեծարգոյով ու երբ շփոթվում են, այդ դիմելաձևում ներողություն են խնդրում եւ ուղղում իրենց, երբ ասում են Նիկոլին տեսնելով հավատացինք Քրիստոսին, երբ ասում են եթե Նիկոլը չի մասնակցում պատարագների, մենք մասնակցում ենք ում համար, որ ինչ անենք, երբ ասում են եթե վարչապետն է ասել, ուրեմն ճիշտ է, երբ ասում են Նիկոլի նկարի հետ խոսում ենք, որ սովորենք արդար որոշումներ կայացնել, երբ ԿՊԱ-ականները դնում են Նիկոլի դրած գլխարկից, նրա ցույց տված սրտիկից են նկարում, անձի պաշտամունքի օրինակ են։ Երբ Նիկոլը ինչ մտքին գալիս է, խզբզում է եւ գովազդային վահանակներից են փակցնում, դպրոցներին էլ պահանջում են շարադրություններ Նիկոլի գրառման թեմայով, երբ Նիկոլը կարգադրում է իր արձանները տեղադրել, երբ Նիկոլը կազմակերպում է իր անվան գավաթներ, անգամ իր հորը նվիրված ֆուտբոլի մրցաշար, երբ ստիպում է իրեն տալ համարանիշ, որն ունի ընդամենը մեկ նիշ, դա անձի պաշտամունք է։